Ողջույն։ Այս տեսանյութում մենք միասին կսովորենք, թե ինչպես են Khan Academy-ում խումբ ստեղծում։ Khan Academy-ում քո հաշիվ մուտք գործելուց հետո դու անմիջապես կհայտնվես ուսուցչի վահանակում։ Համոզվիր, որ ընտրել ես խմբերներ դիրը, եւ էկրանի աջ կողմում կտեսնես ավելացնել նոր խումբ կոճակը։ Եթե դու արդեն օգտագործում ես Google դասարան, ապա կարող ես խումբը ներմուծել Google դասարանից։ Իսկ եթե պետք է ստեղծես նոր խումբ, սկսիր այդ խմբին անուն տալուց։ Փորձիր խմբերին այնպիսի անուններ տալ, որ քո ուսուցչի վահանակը հնարավորինս համակարգված լինի, եւ այն կօգնի քեզ հեշտ գտնել խմբերը եւ սովորողներին։ Այժմ ստեղծված խմբի համար ընտրենք դասընթացները։ Դասընթացները կարող ես ընտրել կամ ըստ առարկաների, կամ ըստ դասարանների։ Դու հետագայում միշտ հնարավորություն ունես փոխելու ինչպես խմբի անունը, այնպես էլ խմբին հանձնարարված դասընթացները, այցելելով խմբի կարգավորումներ բաժինը։ Այժմ սովորողներին ավելացնելու ժամանակն է։ Սովորողներին կարող ես ավելացնել 3 եղանակով։ Google դասարանից, եթե օգտագործում ես Google դասարան, ապա կարող ես քո Khan Academy-ի հաշիվը կապել Google դասարանի հաշվի հետ եւ այնտեղից անմիջապես ներմուծել սովորողների ցուցակը։ Այս դեպքում ավտոմատ կերպով քո սովորողներին էլեկտրոնային նամակներ կուղարկվեն, տեղեկացնելով, որ դու նրանց ավելացրել ես Khan Academy-ի խմբում։ Երկրորդ տարբերակը՝ սովորողներին խմբի կոդը տրամադրելն է։ Khan Academy-ում ստեղծված յուրաքանչյուր խումբ ունի իր կոդը։ Այս կոդը սովորողներն օգտագործելու են միայն մեկ անգամ ստեղծված խմբին միանալու համար։ Սովորողներն իրենց սովորողի edge-ի ուսուցիչներ ներդրում համապատասխան դաշտում մուտքագրելով խմբի կոդը ավտոմատ կերպով կմիանան խմբին։ Երրորդ տարբերակը՝ սովորողների փոխարեն հաշիվներ ստեղծելն է։ Սակայն այս տարբերակը խորհուրդ է տրվում օգտագործել միայն 13 տարեկանից ցածր սովորողների համար, քանի որ այն շատ ավելի սահմանափակ հնարավորություններ է տալիս սովորողներին։ Եթե ընտրում ես այս տարբերակը եւ գրում ես սովորողների անուն ազգանունները, Khan Academy-ն ավտոմատ կերպով ստեղծում է սովորողների համար օգտանուններ։ Իսկ գաղտնաբառերը ստեղծում է ուսուցիչը։ Խորհուրդ ենք տալիս ամենավերջում ներբեռնել ստեղծված հաշիվների վերաբերյալ ամբողջ ինֆորմացիա։ Սակայն հիշիր, որ այն կարող ես ներբեռնել միայն, երբ ստեղծում ես հաշիվները։ Այդ ինֆորմացիան իհարկե դու կստանաս նաև էլեկտրոնային փոստի միջոցով, սակայն այդ դեպքում դու հնարավորություն չես ունենա այն ներբեռնելու կամ փոփոխելու։ Շատ լավ, հիմա արդեն ունենք ստեղծված խումբ եւ դրանում ներառված սովորողներ, բայց ինչպես վարվել, երբ այդ խմբում սովորողները փոխվում են։ Սովորողների ցուցակը թարմացնելու համար ուսուցչի վահանակից ընտրիր խումբը, էկրանի ձախ կողմում ընտրիր սովորողներ ներդիրը, եւ դու կտեսնես քո սովորողների ցուցակ։ Այժմ դու կարող ես ավելացնել կամ էլ խմբից հեռացնել սովորողներին։ Նոր սովորող ավելացնելու համար պարզապես անհրաժեշտ է սեղմել ավելացնել նոր սովորողներ կոճակը եւ կատարել նույն քայլերը։ Եթե ցանկանում ես տվյալ խմբից հեռացնել մի սովորողի, բայց ավելացնել մեկ այլ խմբում, ապա ընտրիր այդ սովորողին, էկրանի վերևի աջ մասում բացվող ցանկից ընտրիր ավելացնել խմբին եւ ընտրիր այն խումբը, որին ցանկանում ես այդ սովորողին ավելացնել։ Այնուհետև այդ խմբից սովորողին հեռացնելու համար նորից ընտրիր այդ սովորողին, վերևի աջ մասում բացվող ցանկից ընտրիր հեռացնել դասարանից տարբերակը։ Եթե դու այլևս չես դասավանդում այդ սովորողին, ընտրիր սովորողին եւ բացվող ցանկից ընտրիր դադարել ուսուցիչ լինել տողը։ Այս դեպքում սովորողը ավտոմատ կերպով կհեռացվի քո բոլոր խմբերից եւ այդ սովորողի վերաբերյալ այլևս ոչ մի ինֆորմացիա քեզ հասանելի չի լինի։ Եթե ուզում ես ջնջել ամբողջ խմբի ցուցակը, նշիր առաջին տողի վանդակը եւ ընտրիր դադարել ուսուցիչ լինել։ Այս եղանակով տվյալ խմբի բոլոր սովորողները կհեռացվեն այդ խմբից։ Շատ ուսուցիչներ խորհուրդ են տալիս սա կիրառել ամռան ընթացքում, որպեսզի նոր ուսումնական տարվա սկզբին մեկ խմբում սովորողների կուտակումներ չլինեն։ Khan Academy-ում սովորողների ցուցակները տասակարգված են այբենական կարգով, եւ հաճախ երևում են սովորողների օգտանունները, ոչ թե իրական անունները։ Դու կարող ես փոխել սովորողների տեսանելի անունները, սակայն դա փոխվելու է միայն սովորողների ցուցակում եւ տեսանելի է լինելու միայն քեզ։ Ուսումնական տարվա ընթացքում գուցե անհրաժեշտություն առաջանա որոշակի փոփոխություններ կատարել խմբում։ Այդ փոփոխությունները կարող ես կատարել ընտրելով կարգավորումներ ներդիրը։ Դու կարող ես փոխել խմբի անունը, հանձնարարված դասընթացները եւ նույնիսկ ջնջել խումբը։ Հուսով եմ, որ այս տեսանյութը օգտակար կլինի Khan Academy-ում քո խմբերը ստեղծելիս։